Գերնորմատիվային ջրապահանջարկ ունեցող համայնքների ջրօգտագործողներին պետական աջակցության սահմանման վերաբերյալ։ Ներկայումս ավարտական փուլում է գտնվում 2017 թվականի որոգման շրջանի նախապատրաստական աշխատանքները։ Որոշ տարածներում հող օգտագործները արդեն սկսել են հողի մշակման աշխատանքները։ Փաստ է, որ պայմանավորված հողի ֆիզիկական կազմով հանրապետության շուրջ 70 համայնքների հողատարածներ ունեն գերնորմատիվային ջրապահանջ, իսկ որոշ տարածներում դրանցից բարձր։ Ինչի պատճառով այդ տարածներում մատակարարված ջրի դիմաց ձևավորվում է մեծ հասույթ, ինչը հետագայում ջրօգտագործողների կողմից գերնորմատիվայինից ավելի մասով չի վճարվում, տարեստարի աճողական կարգով ձևավորելով անհուսալի դեբիտորական պարտավորություններ։ Այս հանգամանքը գյուղատնտեսության ոլորտում ձևավորում է ոչ հավասար մրցակցային պայմաններ հող օգտագործողների համար, իսկ ջրամատակարարման կազմակերպությունների մոտ առաջացնում է ֆինանսական ճեղքվածք։ Ելնելով վերոգրյալից, 2017 թվականի որոգման շրջան առավել արդյունավետ կազմակերպելու ոլորտ ջրօգտագործողների համար ջրօգտագործման հնարավորինս հավասար պայմաններ ապահովելու նպատակով հանձնարարում եմ Գյուղատնտեսության նախարարին, տարածքային կառավարման և զարգացման նախարարության և ջրային տնտեսության պետական կոմիտեի համատեղ մեկ ամսյա ժամկետում մշակել և սահմանված կարգով շրջանության մեջ դնել 2017 թվականին գերնորմատիվային ջրապահանջարկ ունեցող համայնքների ջրօգտագործողներին պետական աջակցություն տրամադրելու մասին ՀՀ կառավարության որոշման նախագիծ, նպատակ ընդունելով այն ընդունել մինչև սույն թվականի մայիսի 31-ը։ Պարոն Հարությունյան, հանձնարարականը հասկանալի է։ Ինչ ենք ակնկալում ձեզանից։ Նախ և առաջ, խոսքը ինչի մասին է։ Մենք ունենք համայնքներ, որտեղ որ հողի պարունակությունը, բովանդակությունը կառուցված այնպիսին է, որ մի միավոր բերք ստանալու համար, մի միավոր հողը ջրելու համար օգտագործում են ջուրը շատ ավելի շատ, քան միանացած համայնքներում։ Եվ դա բերում է ոչ հավասար պայմանների։ Ամեն ինչը կարգավորում եք այնպես, որպեսզի գերնորմատիվային կորուստներ չառաջանան։ Այդ ամեն ինչը չտեղափոխվի ջուերում։ Ունիֆիկացիա եք անում, չնայած կարծեմ լուծել եք, որպեսզի չլինի այս համայնքում 1000 դրամ են վճարում ջրօգտագործման մուտքի համար, միտեղ 5000 դրամ։ Երրորդը, ջուերը այս տարվա մեջ ռեֆորմը բոլոր անում եք ֆինանսական կարգապահության հետ, կորուստների հետ կապված, հաշվառման հետ կապված, հաշվիչների հետ կապված։ Ձեզանից ակնկալում ենք այս տարի ջոյերի համակարգում կտրուկ դմփոց ռեֆորմ։ Պայմանավորեցինք։